Սեբաստացիներ, ռադիո։ Ուրախ Սեբաստացիներ ռադիո եթերում լսեք տոնական հաղորդում։ Սեբաստացու օրերն են, մեր տոնն է։ Սեբաստացու օրերը տոնում ենք տարբեր նախագծեր անելով։ Մեր տոնի ամենասիրելի ծեսերն են՝ թթուդրիկը, լավաշ թխիկը։ Այս տարի մենք արդեն ավելացրել ենք շարոց կամ շարոց թաթխիկը։ Սեբաստացու օրերին ունենում ենք հյուրեր։ Հյուրընկալում ենք գործընկեր դպրոցի սովորողներին։ Գործընկեր դպրոցի սովորողները գալիս են մեր դպրոց։ Ծանոթացնում ենք մեր դպրոցին, ուսումնական պարապմունքներին։ Միասին տոնում ենք Սեբաստացու օրերը, իրականացնելով մեր ծեսերը։ Այսօր մեզ հյուր են եկել Ծիածան գյուղի սովորողները։ Միասին պատրաստում ենք թթու դնել, լավաշ թխել, սովորեցնել համակարգչային ծրագրեր, նաև թատրոն ավտոբուսում նայելու ենք ներկայացում։ Մենք նաև ունենալու ենք հարցազրույց Ծիածան գյուղի սովորողների հետ և ուսուցիչների հետ։ Մնացեք մեր եթերում, որպեսզի բաց չթողնեք մեր համագործակցության մանրամասները։ Ուրախ Սեբաստացիներ ռադիո եթերում Ծիածան գյուղի սովորողներն են։ Եթերում Գայանեն է, ողջույն, Գայանե։ Ողջույն, ես Գայանեն եմ, սովորում եմ Ծիածանի դպրոցում։ Գայանե, ի՞նչ սովորեցիք մեր կրթահամալիրում։ Սովորեցի աշխատել համակարգչով, 5 ծրագրով։ Ինչո՞վ է մեր դպրոցը տարբերվում ձեր դպրոցից։ Դուք ունեք թոնրատուն և ունեք թատրոն ավտոբուս։ Ես Էլինան եմ, ինձ դուր եկավ ավտոբուսում կինոթատրոն դիտել։ Մենք թոնրատանը լավաշ թխեցինք, թթու դրեցինք։ Ամեն ինչ ինձ դուր եկավ, որտեւ ամեն ինչ շատ լավ է։ Ուրախ Սեբաստացիներ ռադիո եթերում ընկեր Գալստյանն է։ Պատմեք ձեր տպավորության մասին։ Նորից ողջունում եմ ձեզ, շնորհակալ ենք շատ հրավերի համար։ Ես Սիլվան եմ Գալստյան, Ծիածանի միջնակարգ դպրոցի երկրորդ դասանի ուսուցչուհին։ Տպավորությունները աննկարագրելի էին, երեխաները շատ մեծ ոգևորությամբ, շատ գիտելիքներ ստացած, փորձ ստացած, ընկերների, իրենց հասակակիցների հետ շատ անմոռանալի օրեր ստացած վերադառնում են տուն։ Շնորհակալ ենք շատ հրավերի համար և հուսով եմ այս ամենը շարունակական բնույթ է կրելու։ Մենք էլ ձեզ անհամբեր սպասում ենք Ծիածանի միջնակարգ դպրոցում։ Շնորհակալություն, սիրով կշարունակենք համագործակցել։ Ծիածանի միջնակարգ դպրոցի ուսուցիչ ընկեր։ Շնորհակալություն եմ հայտնում մեզ ընդունելության համար։ Ամեն ինչ շատ լավ է, տպավորված ենք, մեր բալիկներն էլ շատ ուրախացան, անգամ կային։ Շնորհակալություն, մենք սիրով կշարունակենք համագործակցել։ Մեզ հետ հաճելի էր աշխատել ձեզ հետ։ Շարունակեք հետևել մեր թողարկումներին։ Ուրախ Սեբաստացիներ։